Պարոն Խաչիկյան, այստեղ էլ անդրադարձ կատարեցիք հանրային հետաքրքրություն ունեցող անձի շուրջ տեղի ունեցողին։ Կխնդրեմ նաև մեզ դիտողների համար մանրամասնեք ինչ կատարվեց դահլիճում, որովհետև զրկված էինք լրատվամիջոցներով տեսանկարահանելու իրավունքից։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ի սկզբանե հայցվորը պնդում է, որ հոդվածը, որը հունիսի 6-ին հրապարակվել է Հրապարակ օրաթերթում, իր մեջ պարունակում է փաստական տվյալներ։ Եւ հիմա այն հարցին, որ կոնկրետ որոնք են, վերջինս վկայակոչեց երկու նախադասություն, եւ երբ որ ասացի ի պատասխան իմ հարցին, ասաց, որ առանձին այդ նախադասությունները իրենց մեջ զրպարտություն չեն պարունակում, սակայն ամբողջ համատեքստով զրպարտություն են։ Եւ հետեւաբար այդ խոսքն էլ հաշվի առնելով մենք հղում տարանք վերնագրին, դավաճանում է արդյոք կնոջը Նիկոլ Փաշինյանը, եւ ամբողջ վերնագրից սկսած մինչեւ վերջի բառը հիմնավորեցինք, որ սա կարող է հանդիսանալ առավելագույնը որպես սուր քննադատություն։ Հռետորական հարցի տեսքով, որովհետեւ ամբողջ հոդվածի մեջ այդ հարցը հնչում է եւ ներկայացվում է հանրության քննարկմանը այնպես, ինչպես երկրի քաղաքական առաջի դեմքը, վկայակոչելով վեհափառի զավակ ունենալու հանգամանքը, այդ հարցադրումը կատարում է սոցիալական կայքում իր ֆեյսբուքյան էջով։ Այսինքն մենք օգտվում ենք եւ Հրապարակ օրաթերթը օգտվում է այն իրավունքներից, որից որ օգտվել է երկրի քաղաքական առաջի դեմքը, եւ իրեն իրավունք է վերապահում որպես լրատվամիջոց հանրության համար շատ կարեւոր հետաքրքրություն ներկայացնող հարցի վերաբերյալ, այնպես ինչպես վեհափառի զավակ ունենալու հանգամանքն էր ներկայացվել, ներկայացնում է հանրությանը Նիկոլ Փաշինյանը դավաճանում է արդյոք կնոջը, թե ոչ։ Եւ անկախ նրանից, եթե ընդհանրենք, եթե դատարանը, որը կարծում եմ, որ մեր կողմից ներկայացված բոլոր այդ եվրոպական դատարանի նախադեպերով, որոշումներով, վճռաբեկ դատարանի, սահմանադրական դատարանի, այնուամենայնիվ միգուցե գտնի, որ սա փաստական հանգամանք պարունակում է, ապա այն չի կարող չդիտարկել 1077 հոդվածի քաղաքացիական օրենսգրքի 5-րդ մասի դրույթներին համահունչ։ Այսինքն այս ներկայացվել է որպես հանրության համար գերակա շահ ներկայացնող տեղեկատվություն։ Այս է մեր ասածը։